Robert Pogosyan Yevortiner Himnadramı 2006 թվականին ստանձնել էր այս այգու բարեկարգման եւ պահպանման պատասխանատվությունը առաջիկա 20-ից 25 տարիների համար։ Շինարարության մեկնարկից 1.5 տարի անց ծրագրի համակարգողի հավաստմամբ կառուցվել է ջրավազանների ամֆիթատրոնի եւ առհասարակ նախատեսված նախագծի 80%-ը։ Կատարվում են բարեկարգման վերջնական քայլերը՝ ջեմուղիների երեսապատման աշխատանքները։ Սարհատ Պետրոսյանը համոզված է, որ այգին իր հյուրընկալ դռները կբացի ժամանակին։ Տեղեկացվում է, որ վստահությունը սեփական գործի նկատմամբ խստապահանջ մոտեցման արդյունք է։ Մենք միշտ դժգոհենք մեր աշխատանքից, միշտ մեզ գտնում է ավելի արագ եւ ավելի ճիշտ կարող են կազմակերպել մեր աշխատանքները, բայց որպես բոլորիս համար առաջի փորձը, այս կարգի մեծ ուրեմն այգու կանաչապատման բարեկարգման փորձը դեռևս ուրեմն վերջին տարիներին Հայաստանում տեղի չի ունեցել։ Կան ինչ-որ դժվարություններ եւ մենք ինքներս էլ նաեւ շատ նորամուծություններ ունենք, որոնք ինչ-որ միտեղ դժվարացնում են մեր աշխատանքը եւ մենք չենք ընդունում ամբողջ լուծումների համար չենք գտնում ամնապարզ, ամնահեշտ լուծումները, փորձում ենք մեզ համար խնդիրները բարդացնենք, որպես ստանանք ավելի հետաքրքիր արդյունք։ Հիշեցնենք, որ այգու բարեկարգման նախագծի հեղինակը զբոսայգիների բարեկարգման ծրագրում մասնագիտացված Եվրոպայում մեծ ճանաչում ունեցող Պիեր Ռամբախն է, ով երկրաբանական չափանիշները ճապոնական ոճն ու հայկական ճարտարապետությունը համադրելու համար նախագիծ ստեղծելուց առաջ շուրջ 1 տարի շրջել է Հայաստանում, ուսումնասիրել տեղանքին բնորոշ առանձնահատկություններն ու գտել դրանց վերարտադրման ուղին։ Հայկական ճարտարապետության ոգուն հարազատ է այնքանով, որ այս այգում հավաքված է Հայաստանի լանդշաֆտի մի փոքր դրվագը։ Այգու բարեկարգման ընթացքում բոլոր քայլերը, անկախ դրանից երեսապատման թե ուղղակի դեկորատիվ նշանակության, այդ ամբողջ նյութը, որ այստեղ հավաքված է, որոնք երեսապատում վերջնական տեսքի են տալի մեր այդ ամբողջ ուրեմն լանդշաֆտային էլեմենտներին, դրանք Հայաստանի տարբեր տեղերից են։ Օրինակ մեզ դժում օգտագործող կանաչ գույնի բազալտը, դրանք այն բազալտներն են, որոնք ժամանակին եղել են Սևանա լճի հատակին։ Այստեղ պատահական չի անգամ քարերի դասավորությունը։ Փորացված գետի մի էլեմենտ ունենք, որը բյուրականում գտնվող հենց նմանատիպ մի հատ գետի լուսանկարի գրեթե նույն կրկնողությունն է։ Ժամանակակից պահանջներին համապատասխան այգին հանգստի հաճելի այգին դառնալու հայտ կներկայացնի սեպտեմբերի վերջին։ Անուշ Ափրեսյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հերոստանգերություն։